Ղազինյան, դուք որպես իրավաբան, հա, լրագրող են, լրագրողը, որը բեյջ է կրել եւ լրագրողն այդ պահին աշխատել է, հեռախոսը վաղուց մեզ համար արդեն աշխատանքային գործիք է։ Եվ մի քիչ էլ հոգեբանական կողմը, հա, օրինակ շատ պատվախնդրության հարց է ուղակի, որ պիտի ադրբեջանցին պատուհանի վարագույրը քաշի ու նայի, թե ինչպես են իր համար, իր պաշտպանության, իրեն լավ զգալու համար, օրինակ, քարշ տալիս դաշնակցական երեխաներին, կամ հարվածում, կամ գլուխ կոտրում, կամ թև կոտրում եւ լրագրող բերման ենթարկում։ Ինձ թվում է դրանից մեծ հաճույք նրանք չեն ստացել, եթե չասենք երեք առնվազն շատ յուղոտ բառերով գնահատում էին ջերմ ընդունելությունը Հայաստանում։ Երեկվա ակցիան ոստիկանության, ես կհամարեմ ոստիկանության քաղաքական ակցիա, ուժի կիրառումը ադրբեջանցիների ներկայության դեմ բողոքող Հայաստանի քաղաքացիների նկատմամբ ուներ երկու ենթատեքստ. Առաջին՝ խաղաղության դարաշրջան բացելու եւ Հայաստանում ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուծված է։ Այս երկու տրամաբանության մեջ պետք է պատրել, որ չկա որևէ խոչընդոտ, որ կարող է ստեղծվել խաղաղության դարաշրջան բացելու եւ ցանկացած փորձ խոչընդոտելու Հայաստանի թուրքացումը եւ Արցախի հայաթափումը հանդիպելու է նման բիրտ ուժի։ Եվ երկրորդը, որ ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուծված է եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի համազեկուցողների հայտարարության մեջ արձանագրված, որ ընտրությունները լուծեցին ներքաղաքական ճգնաժամը, պետք է պրակտիկ իրականության մեջ տեղավորվի, բողոքի ցույցը փողոցում, դա մի քիչ չի խոսում նրա մասին, որ ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուծված է։ Ես ստիպած եմ հիասթափեցնել նախ ԵԽԽՎ համազեկուցողներին, երկրորդը Հայաստանի իշխանավորներին, առ այն, որ ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուծված չէ, ավելին, այն օրեցօր խորանում է եւ դա իրենք շատ մոտ ապագայում զգալու են իրենց մաշկի վրա անմիջականորեն։ Ինչ վերաբերում է իրավական հատվածին, տեղի ունեցել հանցագործություն քրեական օրենքով նախատեսված 309 հոդվածի չեմ սխալվում, լիազորությունների վերազանցում եւ նաեւ ծանր մարմնական վնասվածք։ Լրագրողի պարագայում նաեւ ավելանում է լրագրողական գործունեության խոչընդոտելը։ Առաջիկա եմ հիմա Հայաստան խմբակցության իրավաբաններն աշխատում են հանցագործության մասին հաղորդում ներկայացնելու, եթե դատախազությունը կուրացել է եւ չի տեսնում, թե ինչ է կատարվում եւ ակնհայտ այդ հանցագործությունը, որը տեղի ունում հարյուրավոր մարդու աչքի առաջ եւ հարյուր հազարավոր մարդու, որոնք տեսնում են դա օնլայն ռեժիմում եւ դա աչքերը փակում է եւ ասում է, այստեղ հանցագործություն չկա, դեռ հակառակը մի բան են հարուցում են քրեական գործերը ցուցարարների նկատմամբ, ապա այս պարագայում մենք պետք է միջամտենք եւ ապացուցենք իրավական տիրույթում, որ դատախազությունը քնչական մարմինները այս պարագայում սխալ են, եղել է հանցագործություն, իսկ հանցագործները, մեղավորները պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Եվ մենք հետամուտ ենք լինելու, որ նմանատիպ բոլոր յուրաքանչյուր դրսևորում ստանա քրեա իրավական գնահատական, որևէ ոստիկան պետք է իր մտքում մշտապես պահի, որ իր գործողությունը այսօր կատարած, վաղը ստանալու է այդ գնահատականը։